նախագծի պատմություն կամ թե ինչպես խիզախեցինք գնալ հետախույզի հետքերով։ 3 բան, որ մեզ ոգեշնչեց։ Ուսումնասիրել և լուսաբանել այն մարդկանց կյանքի ուղիները, ովքեր ստվերում են անցկացրել իրենց կյանքի մեծ մասը։ Երկրորդ, այդ մարդիկ աննկատ մնալով նկատելի աշխատանք են կատարել մարդկության պատմության մեջ, մեզ դուր եկավ հենց այդ գաղտնիությունը։ Եվ իհարկե, գրավիչ առաջարկ էր մասնակցել դպրոցի և մեզ համար կարևոր տեխնիկայի՝ սմարթ էկրանի ձեռքբերմանը, որը կբարելավի մեր ուսումնառությունը։ Հույս ունենք, որ մեր այս հետախուզական աշխատանքը լեգենդար հետախույզի աշխատանքի նման առանց ձախողման կլինի։ Սկսեցինք մեր գաղտնի գործունեությունը։ Երբ ստացանք առաջարկ մեր ուսուցչի կողմից, սկզբում ամեն ինչ մշուշոտ էր ու անհայտ, բայց որոշ ուշագրավ դրվագներ իմանալուց հետո հստակ որոշեցինք քայլել այդ ճանապարհով։ Ճանապարհը լի էր խոչընդոտներով։ Խմբի մեր ընկերներից մի քանիսին տարբեր պատճառներով հնարավոր չեղավ, որ մինչև վերջ մեզ հետ աշխատեն, սակայն մեր որոշումը անխախտ էր՝ մասնակցել մինչև վերջ, հասցնել արդեն սիրելի դարձած հետախույզների մասին մեր աշխատանքը և կատարեցինք այդ կարևոր եզրահանգումը։ Քարտեզագրեցինք մեր կողմից կատարվելիք աշխատանքները, բոլորս պետք է ուսումնասիրեինք հետախույզների գործունեությունը, որից հետո յուրաքանչյուրս ստանձնեցինք տարբեր աշխատանքներ կատարել։ Ըստ մեր հմտությունների լուսաբանելու համար Գևորգ և Գոհար Վարդանյանների թողած հետքերը, հմտություններ, որոնք ձեռք բերեցինք՝ համագործակցություն, ստեղծագործություն, համատեղ աշխատելու կարևորություն և ազատ հաղորդակցում, մեդիայից օգտվելու հմտություն, տեղեկություններ դուրս բերելու և ստեղծելու նորը, աշխատել աշխարհացույց հարթակով։ Եվ մենք հասկացանք, որ հաղթանակները կերտվում են հայրենասիրությամբ։